Այն խնդիրը, որը մենք դրել ենք առաջի փուլում մեր առջև։ Պարոն Վանեցյան, դուք խոսում եք Նիկոլ Փաշինյանի և իր դիմակիցների քաղաքականության մասին, բայց մյուս կողմից կա նաև այդ ուժին և Նիկոլ Փաշինյանին ընտրած քաղաքացի, մեծ թվով քաղաքացիներ։ Այս պարագայում այդ քաղաքացիները ինչ պիտի հասկանան, և արդյոք այդպիսի պաղության օրակարգի համար են տվել իշխանություններին, և ձեր կարծիքով իշխանությունները պատրաստ են վիճել այսպես իրենց դիրքերը, և արդյոք սրացումներ չեն կարող լինել, որտեղ երեք մենք տեսանք, որ գուցե լինեն սրացումներ վրանի տեղացումից հետո, ոստիկանության գործողություններից հետո պարզել։ Պատրաստ են արդյոք զիջել, թե ոչ, կախված է, նորց եմ կրկնում, յուրաքանչյուրիցս, այդ թվում ձեզնից, մյուսից։ Եթե եղավ համատարած պահանջ, իրենք չեն կարող չզիջել, ուղղակի չեն կարող, հավատացեք։ Հա, շատ շնորհակալություն, տեսեք, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը վերջի խորհրդանական ընտրություններին, երբ ներկայացրել էի ծրագիրը հանրությանը, ժողովրդին, որևէ բառ չի եղել, որ Արցախը ինչ-որ մի ձևով պետք է լինի Ադրբեջանի կազմում, որևէ բառ դրա մասին չի եղել, ընդհակառակը գրված են եղել շատ, որ պետք է Արցախը անպայման Արցախի ժողովրդի ինքնորոշվի, եւ այլն, այսինքն այս իշխանությունները ի սկզբանե խաբել են իրենց ընտրողին։ Խաբել են իրենց ընտրողին, ասել են, որ մենք ոչ որևէ բան չենք հանձնելու, ընդհակառակը լավ պարտվել ենք, այն նախկին իշխանություններն էին մեղավոր, որ պարտվեցինք, հիմի մենք այս եղածը պահելու ենք, հզորանալու ենք, ու դուք լավ եք ապրելու։ Հիմա այս իրավիճակում, երբ իրականում Հայաստանի և Արցախի լինել չլինելու հարցի մասին ենք մենք խոսում, չենք կարողանում և մոռանում ենք խոսել, որ հայ մարդը սկսել է վատ ապրել, որովհետև ամեն ինչ թանկացել է, ամեն ինչ մի քանի անգամ, այս իշխանությունները դրա բացատրություններն էլ ունեն, ասում են աշխարհում է թանկացել ամեն ինչ, բայց այս իշխանությունները եկել են իշխանության խոստումով, որ էժանացնելու են հոսանքը, էժանացնելու են գազը, վերացնելու են տուգանքները, ամեն ինչ թանկացել է, սնունդից սկսած, վերջացրած կոմունալ ծախսերից, աշխատավարձները չեն բարձրացել, ինչ է կատարվում։ Հիմա մի հատ պարզ հարց եմ ուզում տալ, սիրելի քաղաքացիներ, ո՞ր մեկը տա սկսել սրանց իշխանության գալուց հետո լավ ապրել։ Բացառապես նայեք ձեր կողքը և տեսեք իշխանության մեջ գտնվողները, ուրիշ ոչ մեկ լավ չի ապրում, բոլորի կենսամակարդակը իջել է, ու դրա պատճառներից մեկը, այո, գնա չկա, եւ այլն, բայց ոչ պրոֆեսիոնալ կառավարումն է, այս մարդիկ չգիտեն ինչ է պետական իշխանությունը, չգիտեն, դուք նայեք, չկան մարդիկ, չկան աշխատող նորմալ մարդիկ, չկան, այսօր ստեղ են եկել իմ հետ Նիկոլ Փաշինյանի կառավարությունում աշխատող մարդիկ, որոնք ունեցել են, եկել են իրենց աջակցությունն են ցույց տվել, որոնք պրոֆեսիոնալներ էին, գիտակներ էին իրանց գործի, բոլորը չեն աշխատում, դուրս են եկել, որտեվ հնարավոր չէ, իսկ ովքեր են նշանակվել այդ պաշտոններին, մերը լինի ինչ ուզում է լինի սկզբունքով, բոլոր պաշտոնները, եկեք նայենք, հերթով եկեք թվարկենք, նորից եմ կրկնում, հարգելի քաղաքացի, Նիկոլ Փաշինյանը եկել է իշխանության ձեզ լավ ապրելու խոստում տալով, հիմա գնացեք, բացեք ձեր սառնարանի դուռը, տեսեք, դուք սկսել եք լավ ապրել, թե վատ ապրել, միանշանակ համոզված եմ, որ 90%-ը սկսել է ավելի վատ ապրել, ովքեր է սկսել լավ ապրել, բացառապես ԿՊԱ-ական պաշտոնյաները, վերջ։